Ընդամենը մի քանի օրից ավելի քան 700 բռնցքամարտիկ Բելգրադում կայանալիք աշխարհի առաջնությունում կպայքարեն չեմպիոնական տիտղոսների եւ յուրաքանչյուր քաշային կարգում խաղարկվող 210,000 դոլար մրցանակային ֆոնդի համար։ Ըստ նախնական հայտերի, առաջնությանը մասնակցելու են բոլոր ուժեղագույնները, այդ թվում աշխարհի եւ եվրոպայի չեմպիոնները, նաեւ Տոկիոյի օլիմպիական խաղերի հաղթողները։ Տարվա վերջին ստուգատեսին Հայաստանը կներկայանա 11 մարզիկով։ Մեր թիմը նույնպես մրցավայր է մեկնում ներկայացուցչական կազմով։ Հավաքականում են եվրոպական խաղերի չեմպիոն եւ Տոկիոյի օլիմպիական խաղերի մրցանակակիր Հովանես Բաչկովը, եվրոպական խաղերի հաղթող Արթուր Հովանիսյանը, բրոնզե մեդալակիր Կարեն Տոնակյանը, երիտասարդների եվրոպայի չեմպիոն Արթուր Բազեյանը, նաև բանակայինների աշխարհի առաջնության մրցանակակիր Դավիթ Չալոյանը։ Թիմում նորեկներ նույնպես կան, բայց հավաքականի մարզիչը բոլորից էլ մեդալ է սպասում։ Այսօր որով կարամասն տղերքը լավ պատրաստ են, կարգին ֆորմի մեջ են, մացումը սկսում է 6 օրից, հետո ամսի 25-ին անտեղ կլինեն գերազանց մարզավիճակում։ Մնացը կախված է տղաներից։ Դուք դեռ մեկ ինչ աշխատանք կանգնամ, տղերքի մեջ կա հավես, ախորժակ, արագությունը տեղում, կարևոր է դա։ 2019 թվականի եվրոպական խաղերի չեմպիոն Արթուր Հովանիսյանը տևական ժամանակ մեծ մրցաշարերի չի մասնակցել։ Մարզիկը նշում է, որ կարոտել է մեծ ռինգն ու ամեն ինչ անելու է հաջող հանդես գալու համար։ Տրամադրված ենք մարտական, իհարկե երկար ենք սպասի այս պահին։ Բոլորս գիտենք երկար ժամանակ կորոնավիրուսի պատճառով մրցումներ չի տեղի ունեցել, օլիմպիական պարտականիշները ուշացրել էին։ Օլիմպիական խաղերից հետո դեղտեղի չի ունեցել, երևի չի էլ ունենա այս տարի էլ մեր վերջի ստուգատեսն աշխարհի առաջնությունը։ Տրամադրված ենք լավագույն ձևով, անելու ենք ամեն ինչ։ Սպասելիքները մեծ են նաև 60 կիլոգրամ քաշային եվրոպական խաղերի մրցանակակիր Կարեն Տոնակյանից։ Փորձառու մարզիկն այս ընթացքում երկու հաղթական մենամարտ է անցկացրել նաև պրոֆեսիոնալ ռինգում եւ աշխարհի առաջնության է մեկնում մեդալ նվաճելու վճռականությամբ։ Մեծ շանս է, կոնկրետ իմ համար քաշը իմ քաշային կատեգորիան հետ է եկել ու մեծ հնարավորություններ կա շատ լավ հանդես գալու։ Չեմ ուզում ոչ մի բան խոստամ, ամեն ինչի պատասխանները այնտեղ ռինգում կերևա։ Մեծահասակների հավաքականում նորեկի կարգավիճակում է գերծանր քաշային Դավիթ Չալոյանը, բայց բանակայինների աշխարհի առաջնությունում նվաճած մեդալը թույլ է տալիս ենթադրել, որ նա աշխարհի առաջնությունում կարող է խառնել անգամ ֆավորիտների խաղակարտերը։ Մեզ պատիվ է բանակային աշխարհի առաջնությանը զբաղեցրել երրորդ տեղը։ Սպասելիքները մեծ է, կարող ենք առաջտեղ գրավենք։ Հնարավորություն ընձեռվեց այս մրցմանը աշխարհի առաջնությանը մասնակցի մեծահասակների առաջի անգամն է։ Ուրս ունեմ, որ ամեն ինչ լավ կլինի, մեդալը պետք է գան։ Թե իրականում ինչ է ընդունակ մեր հավաքականը, կտեսնենք ռինգում։ Այս ընթացքում բռնցքամարտի Հայաստանի ֆեդերացիան ամեն ինչ արել է, որպեսզի մեր մարզիկները լավագույնս նախապատրաստվեն։ Հագեցած երկու ուսումնամարզական հավաքներն ու տղաների տրամադրվածությունն էլ թույլ է տալիս հուսալ, որ աշխարհի առաջնությունից մենք կվերադառնանք հարուստ ավարով։ Արամ Մանուկյան, Երևան Ղարիբյան, Էպիկենտրոն։